Бадоян Мельс Мартиросович родился 25 апреля 1947 году в селе Ходжабек Богдановского района в семье колхозника. В 1966 году окончил Гореловскую среднюю школу и в том же году был призван в ряды советской армии. В 1969 году поступил в Ереванскую специальную школу милиции МВД СССР, которую окончил в 1971 году. В течение своей рабочей деятельности Мельс Бадоян работал в разных сферах и занимал разные должности. Ինչ փոսել չեմ աշխատել, քաղաքական գործով չեմ զբաղվել։ Այսինքն ես համարում եմ աշխատել, դե ես զբաղվում եմ տնտեսչունով, ունեցել եմ ֆերմերային տնտեսչուն, անասնապահական, որ գործարան 2014-16 թվականների տելևիզիոն ֆեստիվալ, պանր ֆեստիվալներում գրավել եմ առաջին տեղերը, ոսկե մեդալներ եւ այլն։ В октябре 1990 года Мельс Бадоян был избран независимым депутатом Верховного Совета Республики Грузия. 9 апреля 1991 года подписал исторический акт восстановления независимости Грузии. Եթե մարդը չի աշխատի, ստեղծագործ չի, ուրեմն ինքը սպասում հետևանքը։ Բայց ես չեմ ուզել այդ այդ պար ռուկա, ես գիտեմ որ ռուկա, բայց եվ ամես մինչև գալ ես պետք է աշխատեմ, գյուղատնտեսության շուն հողամասեր ունի, գյուղատնտեսությունով եմ զբաղվում, տեսնելի շուն է։ Мельс Бадоян женат, имеет 2 детей и 4 внуков. Супруга по специальности физик, работает в средней школе номер 1. Կինս վարանուշ Բդոյանն է, շատ խելացի, շատ համեր, շատ շմրքով, շատ աշխատասեր, որպես կին, որպես մայր, որպես տատիկ, դա գերազանց է, որպես հարս։ Հողոջուր ես իմ հայրենիքս, իմ պայել ինձ իմ հողոջուրս իմ հայրենիքս է, իմ ընտանիքը ոչ մի դեպքում Ռուսաստան ներթողները շատերը, շատ կներեն ներթողներին, կներեն 100 ներողություն, շատերը, որոնք մե մասը լավ են, շատ լավ են ես դրսը, որ լավ հիմնավորվել են, ունեն հնավորություններ եւ այլ եւ այլ, բայց մե մասը ստեղ տունը թողած գույնավոր հերոստատեսությունը, ինտեղ գնացել են չորնաբելի քաշեն վագոններ ապրելով, պիտի վերադառնան տուն, պիտի աշխատեն։ Ես 1952 թվականի Բոգդանովկան է, այդ տոր ցենտրի, հեմիգուա տոր ցենտրը որ կարոնա, այդ շենքը ստեղ ճանկան չկար։ За время службы в органах милиции Мельс Бадоян был награжден наградным знаком «Отличник милиции», «Отличник МВД СССР», медалями «За отвагу на пожаре», «За безупречную службу 1, 2, 3 степени». Одесса, Имнагана, Ханзор, Танц, Танц, Эргутэ, Саген, Андаре, Герецкуи, Меге, Нэназиль, Ксим, Меге, Нэназиль, Нэ. Խնձորներին դերի տարբեր տեսակ դեմիրչան, սիպտակ եւ այլ եւ այլ։ Մեր երեխաները թորներն երջանիկ, երջավորանի, երջանիկը մեր ժողովուրդը բարեկամ, լավ են, միասին խաղաղ, նորմալ ապրեն այս պետության մեջ։